Եթերում կամուրջ ծրագիրն է։ Սպյուրքը Հայաստանով է իմաստավորվում։ Հայաստանն ուժեղ է սպյուրքով։ Միասին շնացնենք Հայաստանը։ թվականի մայիսի 28-ին Մայիսյան հերոսամարտերից, Սարդարապատից, Բաշապարանից, Ղարաքիլիսայից հետո ծնունդ առավ Հայաստանի առաջին հանրապետությունը։ Մայիսի 28-ին Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդն ընդունեց հռչակագիր, որում ասված էր. Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով եւ Վրաստանի ու Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նոր դրության հանդեպ հայոց ազգային խորհուրդն իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն եւ միակ իշխանություն։ Իսկ հունիսի սկզբին հրապարակված հաղորդագրության մեջ ասվում էր. Հայոց ազգային խորհուրդը այն իրավունքների հիման վրա, որով նրան լիազորել է հայ ժողովուրդը, մայիսի 28-ին որոշեց հռչակել հայկական պետության անկախությունը, հիմնեց Հայաստանի ժողովրդավարական հանրապետությունը։ 1918 թվականի հուլիսի 24-ին հրապարակվեց Հայաստանի առաջին հանրապետության Անդրանիկ կառավարության կազմը։ Վարչապետ Հովհաննես Քաջազնունու, արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Խատիսյանի, ներքին գործերի նախարար Արամ Մանուկյանի, զինվորական նախարար գեներալ Հովհաննես Հախվերդյանի գլխավորությամբ Հայաստանի ազգային դրոշ ընդունվեց երագույնը՝ կարմիր, կապույտ, նարնջագույն։ Անկախության տարեդարձի օրը, մայիսի 28-ին, կառավարությունը, որն արդեն գլխավորում էր Ալեքսանդր Խատիսյանը, Հայաստանը հրճակեց անկախ և միացյալ հանրապետություն։ Ռադիոլուսող բարեկամներ, առաջին հանրապետության ստեղծման, այն իրականացնողների և կարևոր գործողությունների մասին այսօր զրուցելու եմ ամերիկահայ բեմադրիչ, թատերագիր, բանաստեղծ, թարգմանիչ Հրանտ Մարգարյանի հետ, ով նաև մեծ դերակատարություն է ունեցել անկախությունից հետո 1928 թվականին հիմնադրված Հայ կրթամշակութային միության պահպանման ու առաջընթացի գործում, այն միության, որը ստեղծվել էր առաջին հանրապետության անկումից հետո Հայաստանից դուրս գործող հայ քաղաքական դեմքերի կողմից։ Պարոն Մարգարյան, խոսենք առաջին հանրապետության կարևորության մասին։ Առաջին հանրապետության դերակատարությունը հաջորդող երկրորդ և երրորդ հանրապետությունների վրա որքանով էր մեծ և կար այդ ազդեցությունը թե ոչ, և մենք ինչ դասեր պիտի քաղենք առաջին հանրապետությունից, թե պետք շատ կարճ կյանք է ունեցել, բայց եղել են դեպքեր, իրադարձություններ, որոնց մենք պետք է հետևենք, որոնք մենք պետք է անպայման իմանանք, որպեսզի այսօր սխալներ թույլ չտանք։ Ճիշտ է, առաջին հանրապետության, եթե հիմա հայոց պատմությունը առնես, այդպես պետք է մոդենալ, որպեսզի տեսնես հինեն սկսյալ մեր ասենք թագավորական շրջաններին սկսյալ մինչև վերելքների և անկումները, այս բոլորը պիտի նկատի ունենա, որպեսզի կարողանաս արժևորել պատմական այդ արարքը, որտեղի ունեցավ, ացևով պիտի մոդենանք, և առաջին հանրապետությունը անգեղձորեն մեր ազգային թիմակծի քոյության ուղղակի հիմնակարն է, որովհետև երկիրդ գործուն ցածեց մոտ 300-400 տարի, վերջին սենքի, եթե առնես Գելիգյո հարստությունը, անգե ի վեր եղած ես թափառական, եղած ես Օսմանյան գայսրության ենթակա, եղած ես Պարսկական գայսրության ենթակա, և ռուսական, և այլն, և այս հանրապետությունը եկավ, տեսակ մի ճիշտ ցեղասպանություն ապրեց ազգը։ Ցեղասպանություն ապրելեն հետո եկավ այս հավասիկ, այս, որ մեզի ոչ միայն ուժ, այլևս այն, ինչ որ արդեն դգարացած էր, ուղղակի վերընցյուղում էր առաջին հանրապետությունը, վերընցյուղում էր իր ամեն ինչով։ Զարմանալի ուժի ու ոգու տերը մեր ազգը։ Զարմանալի բանը, և բարեպախտ տապար, և հոս է հարցը, բարեպախտ տապար այդ շրջանի սերունդը մեր տերոս պատմության մեջ ամենին քիդակից սերունդերեն մին եղավ, որ կարողացավ քնահադել, կարողացավ արժևորել հոսանքները, կարողացավ տեսնել, որ ժողովուրդը ասկմը ասկ կդառնա իր հայրենիքի մեջ և անգախ հայրենիքի մեջ, այդ անգախությունը մեզի նոր շունչ տվավ, նոր տեսակմ դեսիլք տվավ, տեսանք, որ չէ, ուրեմն պիտի կարողանանք դևել, և տեսանք նույնիսկ այդ առաջին օրերուն, այդ երկու տարիներու պատմության մեջ, որը հավասեք առաջին համալսարանի բանը տրվեցավ, մտահոգությունները սկսան իրականության վերածվել, գործադրության տրվել, այն պարագայում, որ մենք որևէ ռեսուրս գրեթե չունեինք, այսինքն բաշտելի սերունդ մներ այդ սերունդը, և խոնարհելու չափս չկա այդ սերունդի նկատմամբ, որքանալ որ խոնարհինք թերպավարար չէ, որտեղ անոնք չլային, այսօր մենք չենք լար։ Եթե անոնք պատմության այդ ժամանակվա շեշտը չսկային, այսօր մենք քոյություն չենք ունենար,
նույնիսկ նայեք Ատոր աստեցությունը այն եղավ, չէ՞, երկու տարի եղար, երկու տարի ինչ որ է, այսպես ամեզ դոկացին, արյան, քրտինքով, եվալնով, ամեն ինչով դոկացին։ Այդ գառույցը, որպես հանրապետություն, իր աստեցություն ունեցավ, նույնիսկ սովետականացումն հետո, սովետականացումը, երբ որ եղավ, մենք որպես հանրապետություն մտանք այնտեղ, ոչ թե հավաքականություն, այսինքն երկրի մգառության իմաստով մտանք այնտեղ, ոչ թե պարզ ժողովրդի հավաքականությունը։ Եվ քիդակցաբար հանցնեցին, չէ՞, քիդակցաբար հանցնեցին, որտեղ չէին ուզեր Թուրքին եւ այլն մյուս ճշտամիներուն ենթակալալ։ Այնպես որ առաջին հանրապետությունը մեր պատմության ընթացքին, բոլոր պատմության ընթացքին, Արտաշեսյան Արուստյանեն սկսյալ մինչեւ վերջինը գա ու գմնա որպես ամենեն գենսական գրվաններեն մեկը ասկային գոյադևման։ Մենք այդ ժամանակաշրջանում այդ երկու տարիների ընթացքում բավականին հետաքրքիր իրադարձություններ ունեցանք։ Չունենալով, ինչպես նշեցինք, ոչ մի ռեսուրս, ունեինք նաև գաղթականների հոսք, շատ ու շատ խնդիրներ, բայց ձգտում էինք պահել այդ անկախությունը։ Ամենակարևոր սկզբունք առաքելությունը ո՞րն էր հայ մարդու մեջ, նաև այն քաղաքական դեմքերի մեջ, որոնք կարողացան այդ գործոնները ներդնել ու իրականացնել։ Քիդակցության նվիրումը բարձ մեկ փառով։ Այդ ժողովուրդը, այդ մեր ղեկավարները հավատքը և քիդակցությունը ունեին, որ այդ է ճամփան, եթե չլար, այդիկա ճիշտ գիտեք ինչի գնմանի, ընտանիք ունիս, հաց չկա սեղանին վրա, չէ, հաց չկա, դի ֆակտո այդ թվականներուն, այնքան դգարացեց, բայց հայրն ու մայրը չեն զիջանիր ուրիշ բանի, նույնիսկ կտոր մհացը պիտի առնեն, կտորի կտորի բաժնեն, որպեսզի այդ բոլորն նույն սնունդը ստանան։ Այդ քիդակցություններ, անցյալի հպարտություններ, արժեքներու պահպանումներ, որ տվավ մեր այդ սերունդին, բաշտելի սերունդին, քիդակցություն, որ այս է ճամփան։ Եվ Թյուրին չէր, եղան մարդիկ, որոնք փախան, բայց անոնք, որոնք գեցան, պայքարեցան, և ես խոնարհիմ բոլոր անոնց առջև, նույնիսկ սովետական միության շրջանին, որոնք բոլոր դժվարությունները անդեսեցին կամ գրեցին, նույնիսկ աստվեցան, սակայն հավատացին, քիդակցություն ունեցան, որ այս երկիրը զոհողությունների վրա եղած է, բայց եւ բիդի օրը լավլա։ Հանրապետության ժամանակ այդ էր, հսկայական պետությանը թեմ բիդի պայքարիս, և Ադիգա Արամանուկյանի և իր սերունդին Վրացյան և այլ նիվայլ անուները թվել այսօր շատ երկար պիտի ելլա, անոնց քիդակցություններ, բաշտելի ներկայություններ, ժամանակը, գիտեք, ասալ տեսակ մը տարօրինակ, միշտ մտածեր եմ այսօր մասին, տարօրինակ է, որ ամենեն դժվարին պայմաններու մեջ անգամ լույս մը դեղեմը գծակի, լույս մը, որ պատմությունը չեմ գիտեր ինչ հարաբերությամբ, անհասկանալի ձևով մը, տեսակ մը գետրոնացած բան մը մեջտեղ գուկա, այդ սերունդը այդ էր մեր պատմության մեջ, և եկավ այնպիսի պահումը, որ պետք ունեինք անոնց, մը պայմաններն էին ստեղծեցին այդ սերունդը, քիդակցություններ, բայց եկավ այդ սերունդը, և քիդակցապար եկան, քիդակցապար պայքարեցան, մահացան, գրվեցան, աքսորվեցան, և բայց բահեցին, առաջին հանրապետությունը չլար, հստակ է, այլևս ասված խոսքի ասիկա, չեր լար երկրորդը, չեր լար երրորդը։ Գործով կամրջենք Սփյուռքը Հայաստանին։ Պատմությունը մեր ժողովրդի համար այլ փորձություններ նախապատրաստել։ 1920 թվականի մայիսին Կարմիր բանակը մտավ Ղարաբաղ, հունիսին Զանգեզուր, օգոստոսին Նախիջևան, առանց հայկական զինված ուժերի դիմակայության։ Օգոստոսի 10-ին Թիֆլիսում կնքվեց հայ-ռուսական համաձայնագիր, որով Հայաստանը հավանություն էր տալիս այդ գավառների իբրև հայ-ադրբեջանական վիճելի տարածքների ռուսական ուժերի ժամանակավոր գրավմանը։ Ուղիղ 10 օր հետո Փարիզի Արվարձան Սևրում առաջին համաշխարհային պատերազմում հաղթած երկրների եւ սուլթանական Թուրքիայի ներկայացուցիչների միջև կնքվեց հաշտության պայմանագիր։ Դրանով Հայաստանը Թուրքիայի կողմից ճանաչվում էր իբրև ազատ եւ անկախ պետություն։ Կարճ ժամանակ անց, սակայն, օգոստոսի 24-ին Մոսկվայում ստորագրվեց ռուս-թուրքական պայմանագրի նախագիծը, որով Ռուսաստանը ճանաչում էր Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, Կարս, Արդահան, Բաթում քաղաքները ներառյալ։ Ըստ էության, այդ համաձայնագիրը Հայաստանի դեմ էր։ 20 թվականի սեպտեմբերի 28-ին Քեմալական բանակը Քյազիմ Ղարաբեգիրի հրամանատարությամբ առանց պատերազմ հայտարարելու հարձակվեց Հայաստանի վրա։ Հայաստանի կառավարությունը երկրում հայտարարեց ռազմական դրություն, բոլոր կուսակցությունները բացի բոլշևիկներից հանդես եկան հայրենիքի պաշտպանության կոչով։ Պետականություն ունենալու գաղափարը կարևորվում էր
այդ ժամանակաշրջանում եւ հետո ճակատագրական պատմական սխալը որն էր, որ չկարողացավ մեր հանրապետությունը երկար կյանք ունենալ։ Մա դժվար էր այդ պայմանները, գիտեք, ուժերու համեմատական ուժերու խնդիրը մեծ դեր խաղացավ։ Իթե բսեմ, այս պետականության կապը առաջին անգամ Վանի մեջ ծնավ։ Վանի հերոսամարտի արխիվ էր։ Այնտեղ այդ դարձյունը, երբ որ Արամ Մանուկյանն էր այնտեղ, երբ որ առաջին այնտեղից էր եկել։ Կառավարությունը, երբ որ, ուրեմն մենք կնանք կառավարել։ Ուրեմն այս է ցևը։ Ուրիշ մեկը չի խառնվի իմ կորձից։ Ես եմ եւ այլն։ Ես գիտեմ իմ դժվարություններն ու հոգսերը։ Այո, ես ավելի հոգադար եմ իմ մասից, ես ընտանիքիս ցավերը քեզ միան ավելի լավ գիտեմ։ Եվ այդ քաղապարը, որ այնտեղ Վանի հերոսամարտի այդեն ծնավ, այդ քաղապարը Արամեն հետո, Մանուկյանեն հետո եկավ Կոստի Համբարձումյանը։ Կոստի Համբարձումյանը նույն բանը շարունակ, հսկա մարդ մնալ անիգա է։ Եվ երբ որ եկան 3 տարի հետ կամ 4 տարի հետ եկավ Հանրապետության այս անգամ այս խնդիրը, արդեն մարդիկ մտածումի տեսանկյունն են, պատրաստ էին հավատալու, որ այս ժողովուրդը գրնա ինքնիշխանալ։ Այո, գիտենք պայմանները, շատ լավ գիտենք, ամեն ինչն ալ գիտենք, բայց եւ այնպես ի պատիվ այդ ծերունդին արեցին ամեն ինչ, պահեցին ամեն ինչ, պահեցին կարողացան ամեն ինչ, այնպեսի հրաշք երկիրը, որ այսօր պետք է քուրքուրանք։ Եվ ադիկայի իմ մեծակույն մտահոգությունը այսօրվա Հայաստանն է, ոչ թե քաղաքական օրենքը, այլ չէ, ոչ թե այս ինչ մարդը եկած է, այն ինչ մարդը եկած է, այլ չէ, բայց ժողովրդի քիտակցության մեջ պետք է մտնե քուրքուրալ։ Ես սովորաբար, երբ որ ուսանողներուս, աշակերտներուս, հայ ուսանողներուս, ոչ թե օդար-օդարներուն քիտություն կտասավանդեմ, սակայն մեր աշակերտներուն կսեմ, գիտեք ինչ է չափորոշիչը ձեր նվիրման, ինչպես կգիտնաս, որ ճիշտ ճամփու վրա ես։ Ասի մեկ հարցում պետք է հարցնես ինձ ինքիդ. Ինչ առարկալ որն ես, ինչ կործալ որն ես, գքրես, գտասախոսես, գայցելես, աս ինչ դեղ կերմ, ու ինչ որ ալ գնաս, մեկ հարցում պետք է հարցնես ինձ ինքիդ. Ինչ կշահի իմ առարկես Հայաստանը և հայությունը։ Եթե թույզն գասկած կամ մտքիդ մեջ, որ քու առարկեց շահ չունի Հայաստան և հայությունը, զույգ, այնադեն սխալ ճամփու վրա ես, սրպակրենք զինքըդ։ Եվ առ այդ միջոցը կամ ձևը, որպեսի գարանտի նպաստը, կգրես, բանաստեղծություն կգրես, չէ՞, հիմա նայե, բարձ, այսի չեմ սիր քնահսկայական և այլն բաներ, այսենք բանաստեղծություն կգրես և կհրադարակվի, դեղմա, անգլերենով գրեցիր, օդարը կգարտա Յան Մագալունդ, հայություն, Յանը հայություն է, ուրեմն հայությունի նպաստ բերիր։ Իսկ եթե այսօր ինչ որ գրնամ ես ընել Հայաստանի մարդ, եւ այնքան գրթական մարզի մեջ, բժշկական մարզի մեջ, քիտական մարզի մեջ, մեր զինվորներու մարզին մեջ, եթե ես Հայաստանին այցելով պիտի օժանդակեմ, այդիկա ճիշտ հարցումին պատասխանած գլլաս, քու հայ լալդ, ուրեմն արժևորած գլլաս։ Եվ մենք շատ արժևորելու պետք ունենք, ճշմարտաբար ասիկա տարածված կան շատեր, որոնք այս ձևով կմտած, կան շատեր, որոնք ավելի ինքնամփոփ են, ավելի եսասեր են, չէ՞, կամարկադիբայի խոսքը նշանավոր է, չէ՞, այս բարակային, եթե քո ռազմեց շահչունի Հայաստան, թքեր եմ քո երկը, չէ՞, այդպիսի արդահայտություն, որը ճիշտ է, մենք այս փոքրիկ ժողովուրդը ուրիշ ելք չունինք, Հայաստան ու հայություն, վերջ, վերջագետ։ Հայությունը սելով ես Հայաստան կհասկանամ աս երկիրը անշուշտ, ամեն մեկուն մեջ Հայաստան պետք է լա, երկիր միայն Հայաստան միայն հող է անշուշտ, մարզ է, որ հող պիտի էլ, բայց եվ այնպես հոգեկան Հայաստանը կա, որ իմ մեջ ես պետք է լա, ես Հայաստանս եմ պետք է խաչակնքեմ, ոչ պարզ մնամ, եւ այդ մտածումով է, այդ մտահոգությամբ է, որ պիտի կարողանամ հայրենիքիս եւ հայությանը նպաստել այնպես, ինչպես որ է։ Հրաշալի է։ Պարոն Մարգարյան, ինձ հետաքրքիր է, այս ժամանակակից սերունդը, հատկապես Փյուրքում, արդյոք հետ նայում է իր պատմական անցյալին, գիտակցում է արդյոք այն ամեն ինչ, որ հիմա դուք թվեցիք, առաջին հանրապետություն, դժվարություններ, խնդիրներ եւ մինչեւ երրորդ հանրապետություն եւ այսօրը Հայաստանի, արդյոք իրենք ապրում են այս ամենով եւ ընդհանրապես մեկը դուք եք եւ էլի կան մարդիկ, ովքեր կարողանում են ուղղորդել նրանց։ Գիտեք ինչ է, թե այսօր ժամանակակից սերնդին այնքան էլ պատմությունը, արմատները, մշակույթը, այն ինչ որ իրեն է պատկանում, չի։ Գիտեք, այդ բոլոր գլոբալությունի եւ այլնի մեջ կան, այսինքն Սփյուռքը լապյուրընթոս է, եւ Սփյուռքի հոսանքները շատ են, որտեղ հայություն ասելով միայն Հայաստանի հայությունը չէ, հայությունը մեր 10 միլիոն հայությունն է։ Այսինքն չկա այսօր քիդական ուսումնասիրություն, որ ասի թե այդ դոգոսը 10 միլիոնեն, ինչ դոգոս, ինչ ուղղություն, չկա եւ կարելի չէ ունենալ, ադիգա չես գիտեր այդ դոգոսին մեջ, մեր ուզածը հիմա ներկայիս
կոնե կդնել այն անհատները, որոնք այս ամբորնումը ունին, Հայաստանի և Հայության մասին մտահոգված են, այդ է մեր ջիկը, և որ կան գրնանք ադոնց, նա է Շանտ Աղբալյանը, և որ հերացան Հայաստանը կամ հերացվեցան Հայաստանը են այսպես սեմ, 1928-ին, և որ համասկայինը հիմնեցին, Աղբալյանը մեկ հատ քերեցիկ խոսք ունի, հավատային անշուշտ, որ դբրոցն է և գրթական գետրոններն են, որ պիտի հայությունը պահեն, և ինք Աղբալյանի խոսքն է ասիկա, որ մենք պետք է այսօր նոր հայը գերդենք, Եվ շատ խորի մաս դող է, որովհետև միջավայրի հարցը հոն է, մտահոգություներով հարցը, կարծես է կնախադեսեր, որ անշուշտ պիտի նախադեսեր, որովհետև պատմություն, մարդկային պատմությունը այդ կթելադրե։ Չէ, ոև ասկ չգա, որ հոլովույթ չէ ունեցած զարկացում, գուս սեբեք ադիգա, թե հոլովույթ է, գնաթրական և բացասական լալ, բայց և այնպես այդ նոր հայն է, և օրեօր հայը գերդելու աշխատանքը չի թատրիր։ Մենք պետք է այս դժվարանում է։ Անշուշտ դժվարանում է։ Եվ այդ բարակային մենք պետք է այնքան արթունը լանք, որ տեսնենք թե ինչ կրնանք ունել։ Պետք է ծրագիրները քիչ ասեն կորձնական, դժվար է, ահավոր դժվար է այս աշխատանքը, բայց աշխատողներ կան, որոնք հավատան։ Եվ ասեմ փոքր թիվը, բայց ամեն մարդն ասալ ուրիշ հարց է, ամեն մարդ իր ընփռնումը ունի, ինչպես մոդենալու, ինչ ունելու։ Բոլորն էլ նույն ձևով չեն մոդենար։ Ադալ մեր դարագարձությունները եւ այլն, երբեմն դարագարձությունները գոքնեն, երբեմն էլ չեն օգնել։ Այո։ Եթե անխոհեմ ըլլան։ Ես հետեւյալը կսեմ, Սյուրքի համար է խոսքս։ Հիմա բազմաթիվ գազմագերբություններ կան։ Իմ մոտեցումս եմ հասկացողությունս հետեւյալն է։ Այնքան գազմագերբություններ կան եւ ամեն մեկը իր ընփռնում է իր ծրակը եւ այլն։ Գիտեք ինչ է։ Մենք Սյուրքի մեջ եւ թերեւսալ Հայաստանի մեջ Դարբեր մտայնություններ ու դարբեր հասկացություններ ու եթե Քովկովի պիտի կանք, առաջին հերթին պետք է հարցնենք, թե ինչն է մեզի գմիացնե, ոչ թե կպաշտենք իրար, ինչ կա մեր հասարակած, ինչ քիծ ունինք, անոր մասին խոսենք, ատոնք զարգացնենք, փոխանակ դարագարձություններու վրա հերունք։ Այս է մեր փրկությունը Սփյուռքի կառույցներուն և Հայաստանի, ես որ Հայաստանի ինձ։ Եվ դա հնարավոր համարում եք այս ամբողջ ճանաչումը։ Ոչ լրիվ, դժբախտաբար։ Անհատի անհատ կախում ունի, որտեվ այսպես էլ հիմա ընդինի հոգեվիճակները, հոգեբանական այս խնդիրները մեջ շեղկուքան։ Ես հասիրությունը, նախանցը, չեմ գիտեի ինչի վայլեն, շահը, ինչու բարեկամ ըլլամ հետ էդ եթե շահ չունիմ։ Առաջին հանրապետությունը գոյատևեց մինչև 1920 թվականի դեկտեմբերի 2-ը, երբ Հայաստանի հանրապետության դեմ ռուս-թուրքական համատեղ ագրեսիայի արդյունքում Հայաստանի հանրապետության արևմտյան և հարավ-արևմտյան գավառները, այդ թվում Կարսը, Արդահանը, Կաղզվանը, Սուրմալու Իգդիրը, Սրբազան Արարատ լեռով անցան Քեմալական Թուրքիային, իսկ արևելյան գավառները խորհրդայնացան ու բաժանվեցին մի քանի մասի՝ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետություն, Նախիջևանի երկրամաս, Արցախ, Գարդման Գանձակ, Ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետություն պետության կազմում եւ այլն։ Չնայած կարճ կյանքին, առաջին հանրապետության դերը անգնահատելի է պետականությունը վերագտնելու գործում։ Քանի որ մենք խոսում ենք արդեն երրորդ հանրապետության կարևորության մասին եւ գիտակցելով, որ առաջին հանրապետություն ունենալուց հետո մենք հասկացանք պետականության կարևորությունը եւ այս անցումային շրջանից հետո կարողացանք կերտել երրորդ հանրապետությունը։ Ինչ դասեր պետք է քաղենք առաջին հանրապետությունից հետո, որպեսզի մենք չվրիպենք, որպեսզի մենք մեր պետականությունն ավելի ամրացնենք ու ձախողումներ չունենանք, ոչ արտաքին հարաբերություններում, ոչ ներքին կյանքում։ Առաջին հերթին լայնախողություն, շատ հարցերու մեջ դժբախտաբար ասեն անհատական կամ կազմակերպչական առումով, այնքան երբեմն մենք եսի վրա կհենինք, որ մնացյալը կմոռնանք։ Այս ասկը եսի ասկ չէ, հավաքական ասկ է։ Եվ այդ հավաքականության գիտակցությունն է, որ ես գուրորեն պիտի չքննադատեմ, նախանցի վրա հիմնած պիտի չքննադատեմ, քեզի չեմ սիրերսելով պիտի չքննադատեմ, պիտի ըլլամ ավելի լայնախոհ, պիտի կարողանամ ես զադել թրագանը բացասականեն։ Եվ հոնց խնդիր ունի այս ասկը, խնդիր ունի իսկական ձևով, շատ գույրեր կան մեր մեջ, շատ, եւ այդ օր արդյունքը վտանգավոր է, նույն էր բարական, այնադեն դժբախտաբար գային մարդիկ, որոնք ասանք այդտած կա եւ այլն, եւ չեղանք, չգրծանք ատկեթաս առնել, որ իմ գոյությունս լայնախոհությունն է, եւ հասկնալն է, մտիկ ընելն է, մյուսի տեսակետներուն պարզապես չարադավորելն է, մտիկ ընենք,
միասին կորձենք, միասին թադենք, միասին նպատակ ճշտենք եւ քալենք, որովհետեւ այս հանքրվանին մեր վրա է բարդականությունը ասկա հաջորդ հանքրվանին հասցնելու համար, ապա թե ոչ չենք հասնի։ Ուդարեն եկած մեզի համար այդ դժվարությունը այնքան շատ են, անոր վրա չավելցնենք ուրիշ դժվարություններ, փորձենք լուծել լայնախոհորեն եւ ճամփա քշենք երթանք, որովհետեւ ի վերջո հաջորդներն են 2-3000 տարվա պատմության մը, կոնե այդ գիտակցությամբ ճամփայել ենք։ Աղետավոր չէ կորուստներ ունենալը, շատ ավելի աղետավոր է վերագնահատումների անընդունակ լինելը։ Առանց վերագնահատումների անիմաստ է որոնումը, իսկ առանց որոնման մեռնում է ոչ միայն ժողովրդի միտքը, այլ նաև ինքը՝ ժողովուրդը։ Պիտի որոնենք, փնտրենք, գտնենք մեր դժբախտությունների իրական պատճառները, ճանաչենք մեր իսկական վերքերը, ախտորոշենք մեր ժողովրդի հոգին, որից հետո միայն խոսքը կարող է լինել բուժումի մասին։ Գարեգին Նժդեհ։ Այսքանն այս թողարկման համար, սիրելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ առաջին հանրապետության մասին այսօր զրուցում էի ամերիկահայ բեմադրիչ, թատերագիր, գիտնական, թարգմանիչ Հրանտ Մարգարյանի հետ։ Հաղորդումը պատրաստել էր Նաիրա Աղաբեկյանը։